Добрый день, мои любимые. Христос воскрес! Воистину воскрес! Մեր անդունդը ուզում են խանգարեն, մեր երկիրը ուզում են կործան։ В двух словах хочу сегодня очень важные два слова сказать моего народа и народа, живущих во всем мире, наших армян. Чудеса тоже бывают. Но мои чудеса будут такие, которые меня будет удивлять самому хорошей стороны. Я очень рад, что мы, как первый христианский народ, несем крест нашего креста. И нас мы сегодня называем мы сами крестоносцами. Որտեւ առաջից ես կարամ ասեմ, իմ շորերն եմ փոխում մենակ, մեքենաներ, տարբեր բաներ, բայց ես ինձ չեմ կարա փոխել։ Дорогие товарищи, это проклятый наш, который он уже проклят по всему миру, над настоящими армянами, заявляет, что он не премьер-министр заграничных армян. Դու ինձ պրովոկացիոնի հարցեր ես տալու։ Ինչու եք եկել այս հանդիպմանը, հարց ունեք վարչապետին։ Այստեղ ոչ թե մենակ գալու են հարց տալու համար, այլ գալու են լսում են քաղաքական այսօրվա շարժը Ֆրանսիայի։ Կարամ բիզնեսի տերը լինեմ, ոչ թե բիզնեսով զբաղվեմ։ Ես որ մտնեմ խորհրդարան, պետք է խորհրդարանում զբաղվեմ օրենսդրությունով։ Ասում է, եթե նա զբաղվել է որպես ձեռներեց ինչ որ բան պահելով իրեն, եթե բացահայտվում է, օրենքը հետևյալն է ասում. եթե բացահայտվել է, կարող ես այդ գումարը վերցնել եւ ինքը ազատ է։ Դա կոռուպցիա չի։ Կամ այդ մարդը պետք է գիշեր ցերեկ զենք վաճառի, կամ նարկոտիկ, որ միշտ իր գործը փայլի։ Բայց մենք այդ գործերով չենք զբաղվում։ Մենք զբաղվում ենք արտադրությամբ, շուկայով, էքսպորտով։ И мы этому очень рады. Сумасшедший, что ты не наш премьер-министр. Մեր կուսակցությունը ունի շատ բարելավ ծրագրեր։ Կոռուպցիայի դեմ ամբողջ աշխարհն է դրա դեմ։ Խնդիրը մարդկանց է վերաբերում։ Կոռուպցիա անողները, եթե կոռուպցիայով զբաղվել են, կարող են բռնվել եւ դատվել։ Ты только можешь премьер-министром быть, похожий на тебе турком. Ни один армянин настоящий не будет гордиться, что ты его премьер-министр. Ինքը իր ձևը ունի, դիրքը ունի, իրեն ինքը էլեկտորատը ունի, կարա իր հարգողներով, ստանա իր սիրող հարգողներով։ Եւ մենք հասնելու ենք մնայուն ու իրական խաղաղության։ Ты просто шут. Մենք թույլ խաղաղությունը փոխարինելու ենք ուժեղ խաղաղությամբ։ Սա էլ է կոռուպցիա, նա էլ է կոռուպցիա։ Իմիջիայլոց ասեմ, կոռուպցիոն երևույթները հիմնականից գալիս են հենց այդ օրգաններից։ Պատրաստ եմ դնել իմ հայրենիքի վրա, ոնց որ կատարել եմ մի Ուժեղ դիվանագիտության շնորհիվ։ Պետք է ունենաս ջազվի տրամադրություն ու որ կարանաս դրանից հետո խմես կոնյակը ու ավելի լավ բարձրացնես քո երեկոյը։ Ես հիմա ավելի շատ Ալիևին եմ լսում, քան Նիկոլ Փաշինյանին։ Мы сегодня сделали вкусный шашлык, и сейчас нам всем приятный аппетит. Մենք այլևս թույլ չենք լինելու։ Ես մենակ սիրում եմ առաջընթաց, հետև չեմ սիրում նայել։ Պետք է մենք ճիշտ կառույցով հիմա ֆիքսենք, կերտենք։ Մենք ուժեղ ենք լինելու Մոսկվայում։ Իմ բարոյության պատճառով ինձ շատ են խաբե, շատ են կոպիտ ասած գցե, բայց Աստված էլի բերում է դեմը։ Եւ վերականգնելու ենք խաթարված հարաբերությունները։ Հիմա բայց ավելի լավ չէ այդ տնտեսվարողներին հետ հարկայինները հանդիպեն, իրանց խնդիրները լուծեն, քան թե գլոբալ լրիվ հանրապետության մեջ ասենց թույլիմացություն։ Եթե որևէ մեկը կամ ես կամ դու գիտեք ովքեր են գողերը, դա ինչ որ հայտարարելու բան չի։ Դրա համար հատուկ հիմնարկներ կան, որտեղ գրում ես, որ սա գող է, եւ այդ գողին բռնում, տանում, բանտարկում են։ Իմ ամբողջ կյանքում զբաղվել եմ տարբեր երկրներում բիզնեսի ոլորտով, քաղաքականության կապեր։ Ժողովուրդ ջան, հանգստանալը շատ լավ բան է, երաժշտություն լսելը նույնպես, բայց բոլորով խնդրում եմ, հասկացեք մենք ինչի դիմաց ենք։ Так что храни нас Господь, В скором времени у нас будет выборы, и мы скажем дальше, что будет. Живите долго, здорово, Бог с нами. Все он правильно почти отвечает. Сок яблочный. Красавчик, давай дальше. Одни соки тут. Сок. Какой? Вишневый. Красавчик. Одни соки. Сок. Какой? Яблочный. Красавчик. Давай последний сок. Водка. Какая? Водка лучшая. Понял. Մենք ուժեղ ենք լինելու Մոսկվայում։